Նշանավոր հայագետների մեծ մասը կամ դասավանդել է Գևորգյան հոգևոր ճեմարանում կամ ուսանել։ Հատկապես 19-րդ դարի վերջին և 20-ի սկզբին այդտեղ էին հավաքվել գիտական սերուցքը, իրենց բնագավառների առաջինները։ Եթե լեզվաբանության մեջ Հրաչյա Աճարյանն էր անմրցելի, գրականագիտության ու դասական բանասիրության մեջ Մանուկ Աբերյանը, ապա պատմագրության մեջ դա Նիկողայոս Ադոնցն էր։ Աճարյանն ու Աբերյանը դասավանդել են ճեմարանում, իսկ Նիկողայոս Ադոնցը շուրջ 10 տարի սովորել է այնտեղ։ Հենց ճեմարանական այդ տարիները ձևավորեցին Ադոնցի մարդկային նկարագիրն ու գիտական հետաքրքրությունների շրջանակը։ Ադոնցի հսկայական ժառանգությունն ուսումնասիրած ու դասակարգած լուսահոգի պատմաբան Պետրոս Հովանիսյանի կարծիքով, ապրելով ու ստեղծագործելով Պետերբուրգում ու Լոնդոնում, Փարիզում ու Բրյուսելում, նա միշտ իր հոգում կրում էր ճեմարանի վերհուշը, տված դաստիարակության ու կրթության անջնջելի կնիքը։ Նիկողայոս Տերավետիքյանը, նույն ինքը Ադոնցը, ծնվել է 1871 թվականին Սյունիքի Բռնակոտ գյուղում։ Նա սերում էր երկու նշանավոր տոհմերից. հայրը, գյուղի քահանա Տեր Գևորգը, Դավիթ բեկի զինակից Տեր Ավետիքի ծորն էր, մայրը նշանավոր Օրբելյան իշխանական տոհմի ժառանգն էր։ Երկու տարի ծննդավայրի ծխական դպրոցում, երկու տարի էլ Տաթևի վանական դպրոցում սովորելուց հետո 10 տարեկան Նիկողայոսը գալիս է Էջմիածին և 10 տարի սովորում Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Ադոնցն այստեղ ուսանում է ժամանակի ամենանշանավոր մտավորականների մոտ, հիմնովին տիրապետում հայագիտական ու աստվածաբանական գիտելիքներին։ Գերազանց գնահատականներով ավարտում է ճեմարանի դասարանական բաժինն ու ընդունվում լսարանական բաժին։ Երկու տարի էլ այստեղ սովորելուց հետո գնում է Թիֆլիս և ընդունվում տեղի ռուսական 3-րդ դասի գիմնազիա և 1 տարի անց ավարտում այն։ Այստեղ մի ուշագրավ պատմություն կա կապված նրա ազգանվան հետ։ Նա Գևորգյան ճեմարանում Տեր Ավետիքյան էր, իսկ ռուսական գիմնազիայում ընդունված կարգի համաձայն նրան կոչում են Ավետիքով։ Ավարտելուց հետո Նիկողայոսը դիմում է Երևանի գավառապետին և ձեռք բերում տեղական վկայագիր, որ Նիկողայոս Ավետիքյանը նույն ինքն է, ինչ Նիկողայոս Ադոնցը։ Չէի ցանկանում գիտական միջավայր մտնել ռուսական ազգանունով, հետագայում գրում է իր հուշերում։ Մի քանի հայ մտավորականներ դիմում են Ալեքսանդր Մանթաշյանին ֆինանսավորելու երիտասարդ Ադոնցին համալսարանական կրթությունը եվրոպական որևէ երկրում։ Մեծ բարերարը համաձայնում է և Ադոնցը շուտով դառնում է Սանկտ Պետերբուրգի համալսարանի պատմաբանասիրական ֆակուլտետի ուսանող։ Միևնույն ժամանակ հաճախում է ինչպես իրավաբանության, այնպես էլ հին արևելյան լեզուների դասընթացների։ Համալսարանն ավարտելիս Ադոնցն արդեն տիրապետում էր 10-ից ավելի եվրոպական ու արևելյան լեզուների։ Հռչակավոր Նիկողայոս Մարի ղեկավարությամբ պաշտպանությանը ներկայացնում իր առաջին գիտական աշխատանքը, որը կոչվում էր «Հայկական վարք սրբոց ժողովածուները»։ Պաշտպանում է գերազանց, միևնույն ժամանակ պարգևատրվում ոսկե մեդալով։ Մանթաշյանը համաձայնում է ֆինանսավորել Ադոնցի երեմյա կրթությունը Եվրոպայում և երիտասարդ գիտնականը մեկական տարի կատարելա գործվում է Մյունխենի, Փարիզի և Լոնդոնի համալսարաններում։ Այնուհետև Ադոնցը 1 տարի ուսումնասիրում է Վիեննայի գրապահոցի և Էջմիածնի Մատենադարանի ձեռագրերը։ Դրանից հետո դարձյալ Պետերբուրգի համալսարանում պաշտպանում է մագիստրոսական թեզ։ Դա Ադոնցի գիտական ժառանգության ամենանշանակալի աշխատություններից մեկն էր և կոչվում էր «Հայաստանը Հուստինյանոսի ժամանակաշրջանում»։ Միևնույն ժամանակ այս աշխատությունը խոշոր ներդրում էր համաշխարհային բյուզանդագիտության մեջ։ Անմիջապես դասավանդելու հրավեր է ստանում և մնում Պետերբուրգի համալսարանում որպես դոցենտ դասախոս։ Մի քանի տարի անց նրան նաև գիտությունների դոկտորի կոչում է շնորհվում։ Շատ արագ Ադոնցը դառնում է Սանկտ Պետերբուրգի համալսարանի պրոֆեսոր։ Տպավորություն է, որ աշխատել է գիշեր թե ցերեկ։ Այսքանով հանդերձ նաև ակտիվ էր ազգային հասարակական կյանքում։ Ընտրվում է Մոսկվայի Լազարյան ճեմարանի հոգաբարձուների խորհրդի պատվավոր անդամ, Պետերբուրգի եկեղեցական գույքի տնօրինման խորհրդի անդամ։ Այս հիմնադրամից ամեն տարի նրա նախաձեռնությամբ գումարներ էին փոխանցվում Գևորգյան հոգևոր ճեմարան ի նպաստ կարիքավոր ուսանողների։
1911 թվականին մասնակցում է ամենայն հայոց կաթողիկոսի ընտրության կապակցությամբ հրավիրված ազգային եկեղեցական ժողովին։ 1916 թվականին նախագահում է Պետերբուրգում գումարված հայկական խորհրդաժողովը։ 1915-16 թվականներին Նիկողայոս Ադոնցն իր ժամանակի մեծագույն մասը տրամադրում էր ցեղասպանությունից մազապուրց գաղթական հայության կարիքները հոգալուն։ 1916-17 թվականներին հնագիտական արշավախմբերի հետ մեկնում է ժամանակավորապես ռուսական տիրապետության տակ անցած Վան, Մուշ և Էրզրում։ Բոլշևիկների իշխանության անցնելուց հետո ընդմիշտ հեռանում է Ռուսաստանից, թեև պնդում էր, որ դրա համար չուներ ոչ մի քաղաքական պատճառ։ Ռուսաստանից հեռանալուց հետո Ադոնցը նախ մեկ տարի ապրում է Լոնդոնում, ապա հաստատվում Փարիզում։ Այստեղ էլ շարունակում է ինչպես գիտական բուռնգործնեությամբ զբաղվել, այնպես էլ ազգային հասարակական կյանքով։ Ընտրվում է Փարիզի հայ գրական ակումբի նախագահ, դառնում Աստվածաշնչի թարգմանության 1500-ամյակի հոբելյանական հանձնաժողովի անդամ։ Ղեկավարում է իր ընկերոջ Ավետիս Ահարոնյանի գրական ու հասարակական գործունեության 40-ամյակին նվիրված միջոցառումների գործադիր մարմինը։ Սասունցի Դավիթ Էպոսի 1000-ամյակի հանձնաժողովի փոխնախագահն էր։ Հիմնական գործունեությանը զուգահեռ հասարակական կարգով դասավանդում էր նաև Փարիզի Սանասարյան ժողովրդական համալսարանում։ 1931 թվականին Ադոնցը Բրյուսելի համալսարանների ծրավեր է ստանում ղեկավարելու նոր բացված հայագիտության ամբիոնը։ Հենց այս համալսարանում էլ աշխատում է մինչև իր կյանքի վերջը։ Ամբիոնի համբավը այնքան արագ է տարածվում աշխարում, որ այստեղ Ադոնցին ուսանելու են գալիս տարբեր երկրներից։ Նրանցից մեկը նշանավոր բանաստեղծ Մուշեղ Իշխանն էր։ Հենց նրա հուշագրություններից ենք իմանում, որ Ադոնցը ապրել է Բրյուսելի հարուստների թաղամասում, հաճախել թանկ սրճարաններ ու ռեստորաններ, հագնվել է հետևելով մոդային ու հարուստ մարդու տպավորություն է թողել։ Ծագմամբ ու էությամբ ազնվական հայն, ըստ Մուշեղ Իշխանի, չի հանդուրժել, որ հայերն արտասահմանում օտարներին Երևան խղճալի տեսքով և մշտապես օգնել է կարիքավոր հայ ուսանողներին։ Անչափ մեծ է միջազգային մեծ ճանաչում ու համբավ ունեցող միակ հայ պատմաբանի թողած գիտական ժառանգությունը, 100-ից ավելի աշխատություն, և դրա մի զգալի մասը նվիրված է հայ առաքելական եկեղեցու և կրոնի պատմությանը։ Եվրոպական մի քանի լեզուներով հրատարակվել են Ադոնցի Գրիգոր Լուսավորիչ և Անակ Պարթև, Հայացած Աստվածաշունչն ու նրա պատմական տարողությունը, Սուրբ Գրիգոր Պարթևի կանոնը և հայոց դավանանքին վերաբերող բազմաթիվ այլ աշխատություններ։ Իր հայրենիքին նվիրված և այդքան թելերով կապված գիտնականը ճակատագրի բերումով կյանքի մեծագույն մասն ապրեց հայրենիքից հեռու։ Նիկողայոս Ադոնցը կյանքին հրաժեշտ է տվել 1942 թվականին 71 տարեկան հասակում և թաղվել Փարիզում։ Ինչպես Մուշեղ Իշխանն է վկայում, նրա կյանքի ամեն օրն ու ժամը լցված էր Հայաստանով ու հայ ժողովրդի հոգսերով, և չէր հոգնում կրկնել, որ իր գիտելիքների ու աշխատասիրության մարդկային նկարագրի համար առաջին հերթին պարտական է Գևորգյան հոգևոր ճեմարանին։